Արցախում պայթյունի հետևանքով ավելի քան 100 մարդ ամբողջությամբ այրվել է հրդեհի ժամանակ։ Արտակ Բեգլարյան, Aurora News-ը գրում է։ Երեք Արցախում բենզինի պահեստի պայթյունի հետևանքով պաշտոնապես տուժել է 290 մարդ, որոնցից տասնյակները ծայրահեղ ծանր վիճակում են։ 20 մարդ մահացել է, այս մասին հայտնել է Արցախի նախկին պետնախարար Արտակ Բեգլարյանը։ Շատերը անհետ կորել են, ականատեսների գնահատմամբ ավելի քան 100 մարդ ամբողջությամբ այրվել է հրդեհի ժամանակ։ Հայաստանից վիրավորներին տարհանելու համար բժշկական ուղղաթիռը ժամանել գրել են։ Ինչ առաջ հայտնեցինք, որ Արցախում պայթյունի տուժածներին տեղափոխող առաջին ուղղաթիռը վայրեջք է կատարել Սիսիանում։ Էրդողանը Ալիևի հրավերով մեկնում է Նախիջևան, հայտնում է Աբերթուրքը։ Սա Տաջիկ ղեկավարի առաջնայինն է Նախիջևան։ Այն կոչված է ամրագրել Փաշինյանի կողմից Ալմատի 1991 թվականի աշխակագրի նեղումով Ադրբեջանի 86.6 քառակուսի կիլոմետր տարածքը ճանաչելու մասին հայտարարության Նախիջևանյան բաժինը։ Փաշինյանը Ալմատի աշխակագրին կերծողումից բացի ուրիշ հիմք չունի Արցախի եւ Նախիջևանը Ադրբեջանի կցելու համար։ Դե յուրը ոչ մեկը, ոչ մյուսը Բաքվի լիակատար ինքնիշխանության ներքո չեն գտնվում։ Արցախի բացակայությունը ադրբեջանական խսակազմում ամրագրված է ԽՍՀՄ 1990 թվականի օրենքով, իսկ Նախիջևանը 1921 թվականի կարծի պայմանագրով։ Նախիջևանը հայկական ինքնավարություն է, ժամանակավորապես Բաքվի պրոտեկտորատի ներքո։ Նախիջևանի եւ Արցախի պատկանելությանը վերաբերող բոլոր որոշումները շոշափում են Հայաստանի սահմանների կոնֆիգուրացիան։ Հայաստանի իրավանախորդ ԽՍՀՄ միջազգային պայմանագրային կորպուսը եւ հնարավոր չէ վարչապետի բանավոր եւ նույնիսկ գրավոր հայտարարությամբ։ Ներկայիս իրողությունը այն է, որ Բաքուն Նախիջևանը համարում է իր լիակատար իրավասության գոտի, մասնավորապես իրեն իրավունք վերապահում գերազանցել Նախիջևանի պրոտեկտորատի կարգավիճակից բխող իրավասությունը եւ այնտեղ թույլատրել օտար զորախմբերի ներկայություն։ Խոսքը Տաջկաստանի մասին է։ Անկարային Փաշինյանի ընդառնած իրավունքը կենսական կարևորություն ունի Հայաստանի համար։ Արցախն ու Նախիջևանը Ադրբեջանի մաս ճանաչելու փորձը պետք է զուգակցվի Հայաստանի ինքնիշխան տարածքների ընդհանուր վերաձևմամբ։ Ավելի պարզ ասած, Հայաստանի նաև այլ տարածքների օտարմամբ, հաղորդակցությունների ապաշրջափակման, փաստականների վերադարձի, նրանց անվտանգության ապահովման շրջանակներում։ Պատահական չէ, որ Բաքուն հայտարարել է, որ 1975 թվականի քարտեզները, ինչպես նաև 1991-ի Ալմատայի հռչակագիրը չեն կարող սահմանազատման հիմք լինել։ Այս հանգամանքները լեգիտիմացնում են Հայաստանի դեմ ուժային գործողությունները, որոնց նախապատկերը Էրդողանի այցն է Նախիջևան։ Մեր այն հարցին. Արդյոք Էրդողանի այցը պատահական է հենց Նախիջևան, քաղաքական մեկնաբան Պավել Դալեկյանը տվեց հետևյալ պատասխանը. Փաշինյանի կողմից Նախիջևան հակառակ կարծի պայմանագրի Բաքվին նվիրել է նույն նպատակը ունի, ինչ Արցախի, այսպես ասած, նվիրաբերությունը։ Արցախի պարագային դա պետք է առաջացներ եւ առաջացրեց Երևանի ռազմական նեյտրալիտետը Բաքվի ցեղասպան ներխուժման դեպքում։ Նախիջևանի պարագային Փաշինյանը լեգիտիմացնում է աշխական զինուժի ներկայությունը այդ հայկական երկրամասում։ Այսպիսով, Անկարան հնարավորություն է ստանում առանց բուն հայ-թուրքական սահմանը հատելու Արցախում իրականացնել Կապան եւ Երևան ուղություններով։ Բաքվի օրինական խնդրանքով երկրորդ ուղղության վրա առավել ավանական է օթային դեսանտային օպերացիան Հայաստանի մայրաքաղաքը եւ զորքերի կառավարումը պարալիզացնելու նպատակով։ Առաջին ուղությամբ ավանական է ցամաքային դեռնահետևակային գրոհը, արևելքից Բաքվի առաջխաղացման ընթացք։ Ավանական է նաեւ այդ ընթացքում վարչապետ Փաշինյանը լքի Հայաստանի տարածքը կամ քաշվի երկրի հյուսիսային շրջան, պատերազմի մեջ չներքաշվելու եւ այդպիսով պետականություն փրկելու օդիոտիզմին, անվանելու են մարդկային կորուստների նվազեցման նպատակով զենքը վայր դնելու հրաման եւ արտաքին աշխարհին ուղված հումանիտար կոչերը։ Արարատ Միրզյան։ Ռուսը արդեն չի թաքցնում, որ ինքն է Բաքվի ձեռքով իրագործում Արցախի ցեղասպանությունը եւ Հայաստանի պետականության վերացումը։ Ռուսնացիները տեղանել են Արցախի բնակավայրերը, կատվածահար արել Արցախի պետական համակարգը եւ մարդկանց լցրել փողոցները, մատնելով ամենավատ կասության։ Այս տեսարանները տարածվում են իրենց եւ իրենց ենթակա հայաստանյան ռուսապետական միջոցներով։ Խուճապի եւ հուսալուքսյան դրամատուրգներ տարածել օմատեքստում, ներկայացնելու անաստական եւ ակնհայտ առաջադրանքով։ Նպատակը՝ բացառել դիմադրությունը, կոտրել մարդկանց վերջնականապես։ Կրեմլի Ղարաբաղի արձը փակված է եւ հայրին պետք է ցեղասպանել հնարավորինս անցնում Պուտինյան հրանգի համաձայն։ Անցնում նշանակում է առանց դիմադրության հանդիպելու։ Նացիստական Ռուսաստանի, նրան ենթակա հայաստանյան եւ միջազգային ծախոս էլեմենտները այդ գծի մեջ են եւ ամենօրյա ռեժիմով իրականացնում են ճշմարտական առաջադրանքը։ Շրջանառելով Կրեմլի ողորմելի պատճառաբանությունները, այլ լրագրողների բանակը ներկայանում է պորնոգրաֆական մերկությամբ եւ մանկասպանի նողկալի դեմազարությամբ։ Սուգահել ծավալվել է Կրեմլի ցեղասպան քաղաքականության սպասարկու Նիկոլ Ռոբասյան շտադեմի շինծու դեմոկրատության երկրորդ փուլը։ Առաջինը 2020-ից հետո լեգիտիմացրեց Արցախի ռուս-թուրքական օկուպացիան եւ վերակոմ թուղթը։ Հարուցավոր Սաֆարի հերոսի կորինին պատկանող ուղղեց ցուցադրական ցնցումով ներկայիս փուլ ներկայացումը նպատակ է հետապնդում լեգիտիմացնել եւ լախի թուղթը, այսինքն Հայաստանի կապիտուլյացիան։ Արցախ դեռահասական կոչերի ներքո կա նաև լավ նորություն։ Երևանի ինտերական միմունիցիան չի մասնակցած հանրությունը, իսկ դա 70% է։ Մերժելի Նիկոլ Ռոբասյան շտանդեմին եւ սպասարկու ճշնամական քարոշչությունը, ըստ այդմ, ռուս-թուրքական ծրագրերը Նիկոլ Ռոբասյանի տարածած գաղջի միջից արդեն լսելի են զորա
վերաշարժի, սինվելու եւ ինքնապաշտպանության ստապ կոչեր։ Արցախի դեմ սեպտեմբերի 19-ին լայնածավալ գրոհը եւ հետագա իրադարձությունները հայերի առաջ բացել են պատկերը։ Այլևս անհնար է չտեսնել կամ չտեսնելու տալ։ Պետք է պատրաստ լինել ստանձնելու ռուս-թուրքական զինված հորդաներին դիմավորելու։ Իսկ ավելի լավ է կանխի չարվածելու մեր քաղաքացիական առաքելությունը։ Մեզանում ռազմական գործին տեղակ հազարավոր մարդիկ կան, որքան էլ ծանր լինի, բայց նոր բանակը թրծվելու է մարտիրում։ Իսկ պետականությունը հեռանալու է իր հազարամյա հասակով եւ ընդգրկումով։ Լևոնական պատերազմ թե խաղաղություն կեղծանեն դրանքը, իրականում ունի իր իրական տեսքը։ Պատերազմ թե կոտորած։ 2020 թվականի սեպտեմբերին եւ 2023 թվականի սեպտեմբերին տեղի ունեցածը կոտորած էր։ Ընտրությունը հիմա մերն է, պատասխանատվությունը մերն է, մեղքը մերն է լինելու, կամ հաղթանակը։ Ամեն բան նոր է սկսվում։ Ռուս-թուրքական նազիզմը տապալվելու է հայի հետ ճակատամարտում, այլևս ոչ մի եղեռն, իզեն։ Սեպտեմբերի 19-ին Ադրբեջանը լայնամասշտաբ հարձակում սկսեց Արցախի դեմ, փորձելով հասնել հայկական երկրորդ պետության ամբողջական կապիտուլյացիայի եւ հայթափման, որն ինչ որ առումով հաջողվել է, եւ այս ամենը ակաբեկչական օպերացիայի անվան տակ, այսինքն ցեղասպանական պատերազմական գործողություններով թուրք-ադրբեջանական տանդեմը փորձում է վերջնականապես փակել Արցախի հարցը։ Իսկ Աչովում Սյունիքի առասարակ Հայաստանի հետ կապված հարցերն են։ 2020 թվականի հոկտեմբերի 26-ին Facebook-յան իր աջում ուղի եթերի ժամանակ Նիկոլ Փաշինյանը հայտարարել էր. Ադրբեջանը ոչ թե հարցի կարգավորում է ուզում, այլ առնվազն Ղարաբաղի կապիտուլյացիա և խոսել ցավոտ փողզիջումներին ժողովրդին պատրաստ լինելու մասին։ Այս ժողովուրդը պատրաստ է արդյոք փողզիջումների։ Ես կարող եմ ասել այո, պատրաստ է։ Նույնիսկ պատրաստ է ցավոտ փողզիջումների, բայց արդյոք հայ ժողովուրդը պատրաստ է կապիտուլյացիայի։ Ես կարծում եմ, որ հայ ժողովուրդը դրան պատրաստ չէ, եւ հայ ժողովուրդը, որքան էլ անհնար է թվում մեր սահմանափակ ռեսուրսների տրամաբանության մեջ, պետք է ռեսուրսներ գտնի դիմակայելու եւ իր իրավունքները պաշտպանելու։ Շատ ճակատագրական պահ է, եւ մեզանից որևէ մեկը չի կարող հույս ունենալ, որ Հայաստանում սփյուռքում կգտնվեն ուժեր, որոնք այս հարցը կլուծեն։ Այս հարցի լուսման մի տարբերակ կա, որ հայ ժողովրդի յուրաքանչյուր ներկայացուցիչ այս օրակարգին նվիրված լինի այնքան, որքան նվիրված են այն զինվորները, որոնք նույնիսկ կյանքի գնով իրենց դիրքերը չեն լքում։ Facebook-յան ելույթից մեջբերված մտքերից երկրորդում Նիկոլ Փաշինյանը երկե խափում է հանրությանը, որովհետև նա բանակին Հայաստանի զինված ուժերի նստեության սրկել է սահմանադրական իրենց պարտականությունը կատարելուց։ Միաժամանակ Փաշինյանը դեռ պատերազմը չավարտված հանրությանը պատրաստում է նրան, որ չպետք է հուսալ, որ Հայաստանում սփյուռքում կգտնվեն ուժեր, որոնք այս հարցը կլուծեն։ Տպավորությունը, որ իրեն գերագույն հրամանատար հաջակած անձը արդեն գիտեր պատերազմի ելքը եւ դրանից հետո հնարավոր արձագանքները եւ փորձում է հանրությանը նախապես զգուշացնել, չհավատալ նրանց։ Երկրորդ, դեռ պատերազմը չավարտված Նիկոլ Փաշինյանը գաղտնազերծում է. Ադրբեջանը առնվազն Ղարաբաղի կապիտուլյացիա է ուզում։ Կարող են ենթադրել, որ հենց այդ ժամանակ Ադրբեջանը Հայաստանի հետ կապվածել էր պահանջ դրել, մասնավորապես Սյունիքի հետ կապված, բայց այդ մասին Փաշինյանը երկար ժամանակ լռել է, եւ 2023 թվականի հունիսի 20-ին 44-րդ պատերազմի անգամանքներն ուսումնասիրող ԱԺ քնիչ հանձնաժողովում էր շատասակ հայտարարել, թե ՌԴ նախագահ Պուտինի միջոցով Ադրբեջանը պատերազմը դադարեցնելու լրացուցիչ պայմանի առաջ քաշել։ Խաղապահներ պետք է տեղակայվեն ոչ միայն Ղարաբաղում եւ Լաչինի միջանցքեր կայքով, այլև Մեղրիում։ Ապավելու Ադրբեջանի արևմտյան շրջանների հաղորդակցությունը Նախիջևանի հետ։ Վերադառնանք հոդվածի բուն թեմային։ Արդյոք Փաշինյանը տեղեկ եղել սեպտեմբերի 19-ին Արցախում Ադրբեջանի նախաձեռնած հակաբեկչական գործողությունների մասին։ Այս պես ցույց տեղեկություններ հայտնի չեն, թեև մամուլում որոշ հրապարակումներ կան։ Այդուամենայնիվ, որոշակի ընդհանրությունների առթե տալիս Փաշինյանի հայտարարությունը սեպտեմբերի 21-ին, որ այս շաբաթվա մեկնարկին, այսինքն սեպտեմբերի 18-ին հանձնարարել է, որպեսզի աշխատանքային խումբ ձևավորվի նեղից տեղանված անձանց, փախստականների հնարավոր խմբերին դիմավորելու, նրանց տեղավորելու, նրանց կեցության և կենցաղային պայմաններն ապահովելու համար։ Ավելին, վերջին գործողություններից առաջ արդեն իսկ խոսակցություններ են շրջանառվում ՊԲ-ի զինաթափման և եղած ռազմական տեխնիկան ռուս խաղապահներին հանձնելու մասին։